Բարև ձեզ, Մետմեդիայի արդեն նոր տաղավարից ձեզ է ողջունում Սյուզի Ասատրյանը, եթերում տղամարդու առողջություն հաղորդաշարն է, իմ հյուրը անփոփոխ անդրոլոգ ուրոլոգ Գևոր Գրիգորյանն է։ Բարև ձեզ բժիշկ, ուրախ եմ ձեզ ողջունել արդեն մեր նոր տաղավարից։ Շնորհակալում շատ, ոտքը սխերով լինի։ Շնորհակալություն։ Բժիշկ, ինչպես միշտ, այսօր ևս առանձնացրել ենք հետաքրքիր թեմա՝ վարիկոցելը։ Ուշադրությամբ կլսեմ ձեր մեկնաբանությունը, պարզաբանում է, ինչ է այն և ում է այն սպառնում։ Վարիկոցելն, որքան էլ խոսենք թե ձեր տաղավարից, թե այլ տաղավարներից այս հիվանդության մասին, միևնույնն է շատ քիչ է լինելու, որովհետև բնակչության տեղեկացվածության մակարդակը շատ ցածր է։ Խնդիրը կայանում է նրանում, որ այսօր անպտղության խնդիրը բավականին լուրջ կերպով սպառնում է մեր հանրությանը, եւ դրան կան թե օբյեկտիվ, թե բավականին սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվներից դա այն է, որ անառողջ ապրելակերպը, սննդակարգը եւ այլն եւ այլն, այդ ամենը բավականին լուրջ նպաստում են մեր քաղաքացիների առողջական տվյալների վատթարացմանը, իսկ մյուս կողմից հիվանդությունների սկզբնական շրջանի մասին իրենց անտեղյակությունը և շատ բուժ աշխատողների անտեղյակությունը բերում է նրան, որ մենք ունենում ենք բավականին ուշացած դեպքեր։ Վարիկոցելը հիվանդությունը այդպիսի հիվանդություններից մեկն է, երբ օրինակ մանուկ հասակում չեն հետազոտում, չեն բուժում, կամ արդեն իսկ տարիքով դեռահասության տարիքում կամ արդեն հասուն տարիքում տղամարդը արդեն իսկ ամուսանում է եւ ունենում է պտղաբերության հետ խնդիրներ, այդ դեպքում եւս մեր շատ գործընկերներ, ովքեր որտեղյակ չեն, օրինակ վերջին ուղեցույցային նորություններին, նրանք սկսում են դեղորայքով բուժել վարիկոցելեի հետևանքը, եւ առաջանում է մի հատ խնդիր, որ համ դեղորայքն է իր, այսպես ասած, անունից զրկվում, որովհետև լավ դեղորայքն է, եթե ցուցումից դուրս նշանակենք, կբերի դեղորայքի անվան կորստի, եւ թե պացիենտն է հիասթափվում։ Այսպես վարիկոցելը հիվանդությունը տղամարդու անպտղություն առաջացնող ամենահաճախ հանդիպող պատճառներից է։ Այն որպես այդպիսին իրենց ներկայացնում է երակների հիվանդություն, հիմնականում տեղակայված է լինում ձախ կողմից, որովհետև ձախ կողմից ամուրձին սնող, ամուրձից արյունը տանող երակները խրցից համախմբվում են դեպի մեկ երակ եւ թափվում են ուղիղ անկյան տակ։ Այո, հեսա կբացատրեմ։ Ուղիղ անկյան տակ թափվում են երիկամային երակի մեջ։ Հիմա խնդիրը կայանում է նրանում, որ նորմայում այդ երակները ունեն այս տեսքը, իսկ լայնացած երակները ունեն այս տեսքը։ Ավելի շատ հանդիպում է ձախից, որովհետև ձախ կողմից ուղիղ անկյան տակ է այն մտնում ավելի լայն երակի մեջ, որտեղ որ ճնշումը ավելի բարձր է։ Եվ եթե մենք նայենք այս պատկերին, ապա կտեսնենք իր առաջացման մեխանիզմը։ Նորմայում փականները երակների պետք է փակված լինեն, որ արյունը հետ չգնա։ Իսկ լայնացած եւ դեֆորմացված երակների պարագայում արյունը հետ է գնում առանց խոչընդոտի եւ առաջացնում է մակրոսկոպիկ ԱՍ տեսակը։ Այո, եթե նայեք, ամուրձի մի հատը ավելի շատ է կախված ներքև։ Այո, այո, դա արդեն երրորդ աստիճանի վարիկոցելը է կոչվում, եւ ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում ամուրձու ջերմաստիճանի բարձրացում։ Հիմա տղամարդու օրգանիզմը այնպիսի ֆիզիոլոգիա ունի, որ ամուրձիները ոչ թե որովայնի խորոճում են, որտեղ 36.6 ջերմաստիճանն է օրինակ նորմալ, այլ որովայնից դուրս են եւ իրենք ավելի սառը ջերմաստիճանում պետք է իրենց գործունեությունը ապահովեն։ Դա 1-2 աստիճանի մասին է այդ ջերմաստիճանների տարբերությունը։ Եվ ինչ է տեղի ունենում։ Արյունը կուտակվում է, ամուրձին սկսում է տաքանալ եւ բնականաբար խաթարվում է սերմի որակը, թե քանակապես, թե որակապես, թե ձևաբանորեն, թե շարժողականությամբ, կարող է տարբեր լինել, այդ խանգարումները կարող են համակցված լինել եւ առաջանում է անպտղություն։ Տևական վարիկոցելեի պարագայում տեղի ունենում նաեւ ամուրձու հորմոն արտադրող ֆունկցիայի ընկճում եւ տղամարդու սեռական հորմոնը, այդ տեստոստերոնը, որը որ պատասխանատու է շատ գործընթացների համար, իր քանակը սկսում է նվազել, այսինքն ամուրձին բավարար չի արտադրում, եւ կարող է առաջանալ օրինակ լիբիդոյի անկում, սեռական ցանկության բացակայություն, էրեկտիլ դիսֆունկցիա եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք գործ ունենք մի հատ հիվանդության հետ, որը առաջին հայացքից իրենից բան չի ներկայացնում, ընդհանրապես երակների լայնացումը, բայց կարող է բերել բավականին լուրջ խնդիրների, որոնք որ կբերեն, ասենք, տղամարդու կյանքի որակի շատ լուրջ անկման։
Բժիշկ Գրիգորյան, իսկ որոնք են ախտանշանները, միայն արտակնապես էսպիսի պատկեր, ինչպես մարդը հասկանա, որ ունի տվյալ խնդիրը։ Հիվանդության դրսևորումները շատ տարբեր են, սկսած արտակնապես փոփոխությունից, վերջացրած կարող է ուղեկցվել այն բութ ցավով, փոշի այդ կողմում մասնավորապես ծամերություն բարձրացնելու ժամանակ, կարող է ուղեկցվել սեռական թուլությամբ, կարող է ուղեկցվել օրինակ դիսկոմֆորտով փոշի շրջանում։ Խնդիրը այնտեղ է կայանում, որ վարիկոցել է հիվանդությունը լուրջ գանգատներ, որոնք որ կարող են պացիենտին տանել բժշկի մոտ, չի առաջացնում, այո, եւ հիմնականում վարիկոցելն արդեն իսկ ախտորոշվում է ամուսնացած զույգերի տղամարդկանց մոտ սեռական ֆունկցիայի անկման կամ պտղաբերության անկման պատճառով։ Այսինքն մենք պետք է քաջ գիտակցենք, որ նախամուսնական զնությունը, բարբերաբար բժշկին այցելելը եւ այլն շատ կարեւոր դեր ունեն, որպեսզի մենք այսպիսի պատկեր չունենանք։ Ես ուզում եմ, որպեսզի մեր հեռուստադիտողները կլինեն դրանք բժիշկներ, թե սովորական քաղաքացիներ, պատկերացնեն, նորմալ ամուրձին ունի այս տեսքը, վարիկոցելով հիվանդը ամուրձին ունի այս տեսքը, այսինքն այսենց ճյուղավորված երակները կախվում են ամուրձու վրա, եւ եթե անզեն աչքով նույնիսկ դա չի երևում, դրանք կան հետազոտության մեթոդներ, օրինակ փոշտի կամ ամուրձիների սոնոգրաֆիա դոպլեր քննությամբ, ինքը ցույց է տալիս երակների լայնությունը, արյան հոսքը եւ այլն եւ այլն, եւ մենք պետք է քաջ գիտակցենք, որ եթե կա հիվանդություն, պետք չէ փախնել այդ հիվանդությունից, հակառակը պետք է շուտ լուծել այդ հիվանդության խնդիրը, որպեսզի հետագայում արդեն իսկ չունենալ նման խնդիրներ եւ այդ հիվանդության բարդություններ։ Եկեք խոսենք մի փոքր բուժման մեթոդներից, դեղորայքային թե վիրահատական։ Չկա դեղորայքային բուժում վարիկոզ լայնացած երակների համար, ավաղ, բայց բժշկությունը դեռևս դա չի հորինել։ Հիմնականում վիրահատական բուժում են իրականացնում, եթե չեն ուզում, ասենք, արկածախնդրություն անել, դեղորայք նշանակել եւ այլն։ Վիրահատական բուժումը ունի երկու եղանակ, դա մարմարի վիրահատությունն է այսպես կոչված, երբ հատում են աճուկային խողովակի մոտից եւ այս բոլոր երակները հատ առ հատ կապում են, եւ սկլերոթերապիան է, որը որ կրկին հատում են փոշտի վերևի հատվածից եւ դա 1-2 սանտիմետր հատելու մասին է խոսքը գնում մաշկի, վերցնում են լայնացած երակներից մեկը եւ համապատասխան դեղորայք ներարկելով փորձում են փակել այն։ Ես հիմա ձեզ ցույց կտամ այդ վիրահատության որոշակի դրվակներ, որոնք որ հենց դուք եք արել մեր վիրահատարանում։ Տեսեք, այստեղ մենք առանձնացնում ենք այդ երակները, հիմա կադրում կերևա, դա բավականին հաստ երակներ են, եթե տեսնեք հենա, այսա հենց երակն է իրենց ներկայացնում, բավականին հաստ երակներ են, որոնք որ անզեն աչքով էլ հնարավոր տեսնել, էլ չեմ ասում խոշորացույցով, եթե նայենք անհամեմատ ավելի լավ կտեսնենք։ Մի եզրը կապում ենք այդ երակի, որովհետև այն այլևս գործունեության համար պիտանի չի։ Կապում ենք, վերցնում ենք բռնիչի վրա, ինչից հետո փորձում ենք այդ երակի, այսպես ասած, ճշմարտացիությունը ստուգել, արդյոք ճիշտ երակ ենք մենք մտել։ Կատետրի կդնում ենք եւ ներարկում ենք կոնտրաստային նյութ։ Կոնտրաստային նյութի ներարկումը մենք զննում ենք ռենտգեն հսկողության ներքո, հիմա կերևա կադրում, այս գիծը այդ երակն է, որը որ վկայում է, որ մենք ճիշտ երակ ենք մտել, այո։ Եվ ինչից հետո դեղ ենք ներարկում այդ կոնտրաստային նյութի հետևից, որը որ անոթի պատերը կպցնում է իրար, եւ ինչպես տեսնում ենք, արդեն իսկ չունենք այդ պատկերը։ Այդ ուղիղ գիծը ինքը իրենից ներկայացնում է այս ուղիղ գիծը, այսինքն մենք տեսնում ենք, որ երակի մեջ ենք մենք մտել, եւ եթե հանկարծ սխալ երակ է լինում, այդ երակը կապում ենք, անցնում ենք հաջորդ երակին, որովհետեւ բացառված չի բժշկի աչքը, ունիվերսալ չի եւ բժիշկը անսխալական չի, միշտ պետք է սեփական գործողությունները ստուգել, որպեսզի սխալվելու հավանականությունը նվազի։ Որպես կանոն մարմարի վիրահատությունից հետո, երբ մենք կապում եւ հատում ենք բոլոր երակները, պացիենտը մնում է կլինիկայում 4-ից 6 ժամ կամ մաքսիմում 1 օր, իսկ երբ մենք անում ենք սկլերոթերապիան, մնում է 2 ժամ մոտավորապես, ինչից հետո գնում է տուն։ Հետ վիրահատական շրջանը ավելի հեշտ է անցնում։ Հետ վիրահատական շրջանը շատ հեշտ է անցնում, եթե պացիենտը հետևում է բժշկի խորհուրդներին,
եթե բորբոքումներ չեն առաջանում, եթե պացիենտը մոտակա 2-3 օրը հարաբերական հանգիստ է պահում, ակտիվություն չի ցուցաբերում, միակ բարդությունը հետվիրահատական շրջանի այն է, որ մենք բժիշկներս արգելում ենք պացիենտին 3 ամիս ֆիզիկական ծանրաբեռնվածություն ունենալ։ Խոսքը նաև սեռական կյանքին է վերաբերում։ Չէ, սեռական կյանքին կարող են վերադառնալ վիրահատությունից 2 շաբաթ անց, բայց ֆիզիկական ծանրաբեռնվածություն, դա թե կենցաղին է վերաբերվում, օրինակ խանութից մեծ արկղներով տուն գալը, թե վերաբերվում է աշխատանքին կամ սպորտին, որ ծանրություն չի կարելի բարձրացնել, որովհետև կունենանք հիվանդության ռեցիդիվ, այսինքն կրկնում։ Եթե պացիենտը լսում է, ապա բավականին հեշտ ընթացք է ունենում հետվիրահատական շրջանը եւ մենք մեր նպատակին կարողանում ենք հասնել։ Շիշք, հենց այդ հարցն էի ցանկանում ձեզ տալ, հիվանդությունը կրկնվելու վերաբերյալ։ 2-ից 4% հավանականություն կա, որ կկրկնվի, եթե մենք անում ենք սկլերոթերապիա, 0-ից 1.5% հավանականություն կա, որ կկրկնվի, եթե մենք անում ենք մարմարի վիրահատություն։ Ինչով է դա պայմանավորված։ Դրան էլ կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ պատճառներից կարող են լինել այն, որ օրինակ այս երակը 2 երակ լինի, այսինքն երկատված լինի եւ միջուղը փակված չլինի։ Օբյեկտիվ պատճառներից կարող են լինել պացիենտի օրինակ ոչ ճիշտ հետվիրահատական շրջան վարելը։ Իսկ սուբյեկտիվ պատճառները հիմնականում դա այն է, որ բժշկի աչքը ունիվերսալ չի, օրինակ նույն մարմարի վիրահատությունը անելուց կարող է 1-2 երակ բաց թողնել, կամ սկլերոթերապիան անելիս, եթե չի հսկում ռենտգեն հսկողության տակ, թե որ երակի մեջ է կոնտրաստը ներարկում, ապա կարող է այլ երակի մեջ մտնել, իսկ հիմնական այս երակը մնալ բաց եւ հիվանդությունը չակերտավոր ասած կրկնվի։ Սակայն որակյալ կատարած վիրահատության պարագայում եւ որակյալ բուժման պարագայում, պացիենտի ճիշտ ինքնադրսևորման պարագայում մենք չենք ունենում կրկնություն։ Եվ կարևորը չզբաղվել ինքնաբուժությամբ, ժամանակին դիմել մասնագետի օգնությանը։ Ցավոք, բայց ինքնաբուժությունը եւս շատ լայն տարածում ունի մեր հանրության մեջ եւ այո, պետք չէ լսել, օրինակ, չգիտեմ, ժողովրդական բժշկության ասպետներին, պետք չէ լսել ոչ կոմպետենտ մասնագետներին, օրինակ, չգիտեմ, նույն վարիկոցելեով կամ տղամարդու անպտղությամբ զբաղվում է ուրոլոգը, անդրոլոգը, ոչ մի պարագայում չի զբաղվում գինեկոլոգը, ոչ մի պարագայում չի զբաղվում ռեպրոդուկտոլոգը, որովհետև տղամարդու օրգանիզմը ունի իր սպეციფიկան, իսկ կնոջ օրգանիզմը իր սպეციფიկան, այսինքն մենք ունենք մասնագիտությունների եւ մասնագիտական անձնագրերի հստակ տարաբաժանում, ով ինչով իրավասու է զբաղվել եւ ցանկացած դրանից շեղում, ցանկացած տեսակի արկածախնդրություն պատժվում է բժշկության կողմից, որտեղ բժշկությունը ավելի վեհ բան է, քան բժիշկը կամ պացիենտը առանձին վերցրած։ Այո։ Շնորհակալ եմ շատ բժիշկ մեկնաբանության համար։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն էր անդրոլոգ ուրոլոգ Գևոր Գրիգորյանը։